Yeterim CBC FM'in orijinali toğarqımda Xusuf Ağamoda, Nigar Cəmalıyev, Sabina Bayramı. Haykakan okupasiyaya azada qırvac Xocalı Şırcan verabına getman araçın pulu qayana Aysdarva Maysin. Aysmasin Haydarar ile Xocalı Şırcanı qorcadır işxanutyan qıqavar Şahmar Usubova. Ներկայում Շխոճալիում շինանարական եւ բարեկարգման աշխատանքներ են ընթանում, վերականգնվում է մինչեւ 500 տուն։ Մայիսին նախատեսվում է Խոճալիում վերաբնակեցնել 50 ընտանիքի, ասել է Շահմար Ուսուբովը։ Ադրբեջանի պետական մաքսային կոմիտեն եւ Մոլդովայի մաքսային ծառայությունը երկկողմ համագործակցության մասին հռչակագիր են ստորագրել։ Հռչակագիրը ստորագրվել է մաքսային պետական կոմիտեի պատվիրակության Մոլդովա կատարած այցի ընթացքում։ Մոլդովայում Ադրբեջանի դեսպան Ուլվի Բախշալիևի մասնակցությամբ հանդիպումների ընթացքում քննարկվել են Ադրբեջանի եւ Մոլդովայի մաքսային ծառայությունների միջև երկկողմ հարաբերությունները, ընդգծվել է փոխգործակցության ամրապնդման եւ փորձի փոխանակման կարեւորությունը։ Այցի ընթացքում ադրբեջանական բադիվիրակությունը ծանոթացել է Մոլդովայի մաքսային ծառայության իրավաբանական վարչության Մաքսանեն Գուցյան դեմ պայքարի վարչության գործունեությանը եղել Ռումինիայի հետ սահմանին գտնվող Ակուլենի եւ Լևշենի Ալբիցա անցագետներում։ Ելման գետը, որտեղից սահմանը պետք է ուրվագծվի, մեր կարծիքով եւ արդեն ակնհայտ է ճիշտ է Դավուշից սկսելը, որովհետեւ այնտեղ վիճելի մասերը ավելի քիչ են։ Լրագրողների հետ զրույցում այսօր ասաց Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը. Դավուշի մարզով սկսելը մեզ համար էլ է ընդունելի, մնացած մասով վեճ կա, հավելեց իշխանության ներկայացուցիչը։ Հայաստանի ուզածը սահմանի կետ ստանալն է, ասաց նա, շարունակելով, որ այն դիղերում, որտեղ Ադրբեջանի առաջ բնականաբար ադրբեջանական զորքերը պետք է հայելային ձևով հետ քաշվեն, որտեղ Հայաստանի առաջ Հայաստանը պետք է ետ քաշվի։ Մաքի յուրաքանչյուր փոխգործակցություն Ադրբեջանի եւ Հայաստանի հետ ուղղված է կայուն խաղաղության հասնելուն։ Այս մասին լրագրողների հետ հերթական ճոպազրույցում ասել է Պետդեպարտամենտի մամուլի ծառայության ղեկավար Մեթյու Միլլերը։ Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների հետ յուրաքանչյուր ներգրավվածություններում մեր նպատակն է խրախուսել նրանց աշխատել երկու երկրների միջև տարաձայնությունները հարթելու եւ երկարատև եւ կայուն խաղաղության համաձայնագրի հասնելու ուղղությամբ, ասել է նա։ Եվրամիության Հայաստանի եւ ԱՄՆ-ի համատեղ համաժողովը ակնհայտ օրը միակողմանի եւ կողմնակալ բնույթ է կրում եւ հիմնված է երկայնքի ստանդարտների վրա։ Այս մասին ասված Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության հայտարարության մեջ։ Տվյալ համաժողովը թափանցիկ չէ, զուրկ է տարածաշրջանային ընդգրկունից եւ հակասում է տարածաշրջանում այդքան անհրաժեշտ վստահության կառուցմանը եւ ինտեգրմանը։ Այս համաժողովը հայկական կողմին խաղաբանակցությունների մղելու փոխարեն տարածաշրջանում նոր բաժանարար գծեր եւ ազդեցության շրջանակներ է ստեղծում, ասվում է հաղորդագրությամբ։ Ադրբեջանական բանակի կողմից իրականացված հակահաբեկչական գործողություններից հետո Ղարաբաղի տնտեսական շրջանում տարածքի զնության ժամանակ հայտնաբերվել է Հայաստանի զինված ուժերի հերթական լքված հենակետը։ Ինչպես հայտնել են պաշտպանական գերատեսչությունից, Աղդերիի շրջանում անտառային գոտում տեղակայված հենակետի տարածքից դուրս է բերվել 1 միավոր Տ-72 տանկ, 4 միավոր Դ-20 հրետանային կայանք, Ural Magnish-ի 3 ռազմական մեքենա հրետանային արկերով բեռնված 1 կամազ, ինչպես նաև հատուկ տեխնիկա։ 2020 թվականի նոյեմբերի 10-ի Ակոմ հայտարարությունից հետո իր զորքեր Ադրբեջանի տարածքից ամբողջությամբ դուրս բերելու փոխարեն Հայաստանը ապօրինի կերպով զինամթերք է տեղափոխել Ղարաբաղի տնտեսական շրջանայթում 2020 թվականից հետո արտադրված ականներ ականապատել են ոչ 480 կիլոմետր տարածք շփման գծի երկայնքով, ինչպես նաև այստեղ կենտրոնացրել է ռազմական նուրջ հարձակողական գործողությունների համար։ Ադրբեջանական ազերծման գործակալությունը հրապարակել է շաբաթական տեղեկատվություն ականազերծման գործողություններում ներգրաված կառույցների կողմից օկուպացիայի ասացագրված տարածքներում իրականացվող աշխատանքների վերաբերյալ։ Գերատեսչությունը նշել է, որ հաշվետու ժամանակահատվածում օկուպացիայի ասացագրված տարածքներում հայտնաբերվել եւ վնասածացրվել է 3 հակատանկային, 30 հակահետևակայանական եւ 201 չպայթացարք, ավելի քան 462 հեկտար տարածք մաքրվել է ականներից եւ չպայթացին ամթերքից։
Եվրամիության Պաշտոնյանների վերջին հայտարարությունները եւ նրա կառույցների գործողությունները ցույց են տալիս, որ Եվրամիությունը հանդես է գալիս օկուպանտի կողմից։ Այս մասին իք սոցիալական ցանցում գրել է միջազգային հարաբերությունների վերլուծության կենտրոնի խորհրդի նախագահ Ֆարիդ Շաֆիևը։ Նա նշել է, որ 30-ամյա օկուպացիայի ընթացքում Եվրամիությունը երբեք աջակցություն չի ցուցաբերել ադրբեջանական տարածքների ազատագրմանը։ Չպետք է զարմանալ լինի, որ օրինակ գլոբալ հարավը անտարբեր է միասնական գործողությունների եւ եվրոպական կոչերի նկատմամբ, թե Եվրամիությունը կարող է ամիտ փաստարկներ ունենալ ի պաշտպանություն որոշակի նպատակների։ Կարելի է դրսևորել երկակի ստանդարտներ և հավակնել բարոյական կամ իրավական գերազանցության։ Վրելյանա։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը գերժամկետ զինվորական ծառայության ընդունելություն է հայտարարել, ինչպես հայտնել են նախարարությունից, մինչև 30 տարեկան զինպարտներ, ովքեր ունեն առնվազն միջնակարգ կրթություն և անցած են պարտադիր զինվորական ծառայություն, մարտի 27-ից ապրիլի 26-ը կարող են դիմել ադրբեջանական բանակի ուսումնակրթական կենտրոնին առընթեր գործող ընդունող հանձնաժողովներ։ Գերժամկետ ծառայության զինծառայողների նախապատրաստական դասընթացներ ընդունվելու համար դիմողները կուարկվեն պաշտպանության նախարարության համապատասխան հաստատություններ զինվորական ծառայության պետանյության աստիճանը որոշելու համար։ Ռազմաբժշկական հանձնաժողովների որոշմամբ զինվորական ծառայության համար պետանի ճանաչվածներին կթույլատրվի մասնակցել ընդունելության քննություններ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանցարականով նախկին ներքին տեղահանվածների հերթական խումբն ուղավորվել է վերականգնված Ֆիզուլի քաղաք։ Հանրապետության տարբեր շրջանների հանրակացարաններում, առողջարաններում, մանկական ճամբարներում, անավարտ ու վարչական շենքերում նախկին ժամանակավորապես տեղավորված Ֆիզուլի բնակիչները մարտի 27-ին հայրենի հողերին ուղավորվել Բաքվի Ղարադաղի շրջանի Գոբու Փարք 3 բնակելի համալիրից։ Այս փուլում Ֆիզուլի են վերադառնում 35 ընտանիք, Հանուր Արման 134 հոգի։ Հայրենական պատերազմում ադրբեջանական բանակի տարած փայլուն հաղթանակի արդյունքում նախկին ներքին տեղահանվածները հնարավորություն ունեցան 30 տարի անց կամավոր, անվտանգ և արժանապատվորեն վերադառնալ հայրենիք։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն գիշերը թերակղզի որոշ հատվածներում հնարավոր է թույլ անձրև, առավոտյան որոշ հատվածներում կդդվի մառախուղ, քամին հյուսիսարևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 5-8, ցերեկը 12-17 աստիճան տաքություն։ Ադրբեջանի որոշ մարզերում կդդվի անձրևոտ եղանակ։ Լեռնային շրջաններում տեղումները կլինեն ձյանտեսկով։ Գիշերը և արևոտյան որոշ շրջաններում կդդվի մառախուղ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 3-6, ցերեկը 12-17 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 3-8 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն։ Շուշայում Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 1-8, Աղդամում, Ֆիզուլիում 3-7, Ջաբրայելում, Զանգիլանում, Կոբազլիում 2-8, Լաչինում եւ Քելբեջարում 0-5 աստիճան տաքություն։ Արդյունք 2 ու 7 FM